Ահա, մեր ձայնագրությունը պատրաստ է։ Ուրեմն ասեմ, այսօրվա մեր թեման շատ կարևոր թեմայի է ու մեր գործի հիմքն է։ Իհարկե, մինչև սա էլի մեր դասընթացներ, դասեր, պրոդուկցիային ծանոթանալ, բայց հիմքը սա է, այսինքն աշխատանքի անցնելուց հետո մարդին ինչ պետք է իմանա ռեկրուտինգ։ Իսկ թե ինչ է ռեկրուտինգը, հիմա կհասկանանք։ Ես միացնեմ իմ համակարգիչը էկրանը, որ դուք տեսնեք։ Երևում է իմ էկրանը։ Եթե այո, պլյուս 3 կամ արձագանքեք։ Երևում է։ Ահա, շատ լավ։ Ուրեմն սկսեցինք։ Այսօրվա մեր թեման է ռեկրուտինգը և պասիվ եկամուտները։ Հիմա հերթականությամբ կհասկանանք, ինչ է իրանից ներկայացնում ռեկրուտինգը, ինչ է ներկայացնում եկամուտները, ոնց կարելի է հասնել պասիվ եկամուտների։ Ընդհանրապես շատերը այս պասիվ եկամուտ ասելով ինչ-որ դժվարություններ են պատկերացնում ու պատկերացնում են քիչ եկամուտ։ Հիմա մանրամասն երկու թեմաներից էլ խոսենք։ Ահա, սկսենք պասիվ եկամուտից, պասիվ եկամուտներ։ Ինչպես աշխատել 5 տարի եւ այլևս չաշխատել, սակայն ունենալ կայուն եկամուտներ։ Սրանից հասկացանք, որ պասիվ եկամուտը ոչ թե քիչ եկամուտն է, այլ այն եկամուտն է, որը մենք ստեղծել ենք երկար տարիների, ամիսների ընթացքում, եւ այդ եկամուտը մեզ բերում է մշտական աշխատանք, մշտական եկամուտ, եւ այստեղ խոսքը արդեն ոչ թե 50, 60, 100, 150 հազար դրամի մասին է, այլ ավելի մեծ ռեալ գումարների, որոնք ժամանակի ընթացքում արդեն աճում են եւ ոչ թե նվազում։ Պասիվ եկամուտներ, առանձնացնենք պասիվ եկամուտների համար կետեր, այսինքն պասիվ եկամուտ ունենալու տարբերակներ կան, ոնց կարելի է ընդհանրապես բիզնեսների միջոցով ստեղծել պասիվ եկամուտներ։ Հիմա տեսեք, առաջին կետը ներդնել գումար ինչ-որ բիզնեսում, այսինքն մարդը պարա բիզնես սկսի եւ ստեղծի իր համար պասիվ եկամուտ, արդեն ինչ-որ գումար ներդնելով որևէ բիզնեսում, դա կարելի է ցանկացած բիզնես, առևտրի հետ կապված ցանկացած տեսակի բիզնես, խանութների, սուպերմարկետների, ցանցի ենթադրենք կամ ցանկացած այլ բիզնես, բայց այստեղ տեսեք մի տարբերություն, որ դուք պետք է արդեն ունենաք գումար, չէ՞, բիզնեսի համար ոչ թե 10-20 հազար դրամով ոչ մեկ չի կարա բիզնես անի։ Այսինքն այս տարբերակում դուք արդեն գոնե ահագին մեծ գումար պետք է ունենաք, որ հետագայում ձեր համար ներդրում եք կատարում, այսպես ասած, որ հետագայում ձեր համար ստեղծեք պասիվ եկամուտ։ Երկրորդ կետը՝ բանկում գումար դնել եւ ստանալ այդ գումարը տոկոսներով։ Սա էլ է պասիվ եկամուտ ստեղծելու տարբերակ, բայց տեսեք, հիմա մեր բանկերը, կարծում եմ, բոլորը տեղյակ եք, մի կարևոր կետ ասեմ, որ մեր բանկերը այդքան էլ շռայլ չեն, որ մեզ այնքան տոկոսներ տան այդ գումարի դիմաց, որ մենք կարողանանք հետագայում ինչ-որ մեր բոլոր կարիքները հոգալ կամ ինչ-որ տուն գնել, մեր նպատակներն իրականացնել։ Դրա համար արդեն մենք պետք է պատկերացնենք, ինչքան մեծ հզգայական գումար ունենանք, որ բանկի տոկոսներով մենք կարողանանք այդ գումարի տոկոսներով մեր համար այլ գործիքներ կամ ինչ-որ գործողություններ իրականացնել։ Երկրորդ կետը՝ գնել բաժնի տոմսեր։ Սրա համար եւս էլի պասիվ եկամուտ ստեղծելու տարբերակ է, բայց արդեն էլի դուք պետք է ունենաք մեծ գումարներ, որ կարողանաք ինչ-որ մի ընկերության, ֆիրմայի կամ աշխատանքի բաժնի տոմսեր գնել ու դառնալ ինչ-որ բաժնետեր։ Սա էլ է պասիվ եկամուտի տարբերակ, բայց այս կետերին ուշադրություն դարձրեք, որ արդեն պետք է դուք գումար ունենաք ու բիզնեսի համար ոչ մի չնչին գումարը ոչ մեկ չի կարա, չէ՞, բիզնես ունի։ Չորրորդ կետը, տեսեք, գնել ակցիաներ, էլի պասիվ եկամուտի տարբերակ, վաճառել անշարժ գույք, սա արդեն ինչ-որ մի ակտիվ պետք է ունենանք, որ մենք վաճառենք ու վերածենք եկամուտի, հետագայում էլ մեր համար դարձնենք պասիվ եկամուտ։ Եվ ամենավերջին տարբերակը եւ ամենակարևոր մեզ օգնող տարբերակը՝ ստեղծել պասիվ եկամուտ ցանցային բիզնեսի օգնությամբ։ Աղջիկներ ջան, ցանցային բիզնեսի առավելությունը հենց դա է, որ դուք չեք դիմում ռիսկի, ոչ մի լոմա չեք ներդնում ձեր բիզնեսում, բայց զրոյից ստեղծում եք ձեր համար պասիվ եկամուտ առանց ինչ-որ բան կորցնելու։ Պասիվ եկամուտը ցանցային բիզնեսում, արդեն խոսենք ցանցային բիզնեսում ինչպես կարելի է ստեղծել պասիվ եկամուտ։
Տեսեք առավելությունները, ավելի հեշտ եւ արդյունավետ է, ասեմ ինչի, որովհետեւ մենք ոչ մի բան չենք կորցնում։ Մենք գումար չենք ներդնում, մենք ռիսկ, ոչ մի ռիսկ այստեղ չկա, այսինքն մենք ռիսկի կդիմենք, եթե ռիսկի չդիմենք, այսինքն մենք միայն կկորցնենք, եթե չսկսենք այս բիզնեսը։ Հնարավորություն է տալիս ցանկացած մարդու ստեղծել пассив եկամուտ։ Այսինքն ցանկացած մարդու համար է ցանցային բիզնեսը, չէ՞։ Ցանցային բիզնեսը յուրաքանչյուրի համար է, բայց շատերը չեն, որ ցանցային բիզնեսի համար են, չէ՞։ Այսինքն ինքը այնպեսի տեսակի բիզնես է, որ առանց ներդրումների ինչ-որ բան կորցնելու դու կարող ես հանգիստ ստեղծել դեր բիզնեսը։ Թույլ է տալիս ստեղծել пассив եկամուտ առանց ներդրումների։ Սրա մասին արդեն խոսեցինք, որ մենք ոչ մի տեսակի ներդրում չենք կատարում։ Пассив եկամուտը ստեղծում են ոչ թե 1 կամ 2 ամսում, այլ մի քանի տարում։ Պատկերացրեք 1-2 ամսվա աշխատանք եւ համեմատեք մի քանի տարվա աշխատանք, այսինքն որն է ձեր համար առավելություն, չէ՞, ինչ որ հեշտ է գարիս, այն հեշտ է տրվում, հեշտ էլ կորցնում եք։ Բայց տեսեք, երբ որ մենք մի քանի տարի, մեր տարիները, մեր ժամանակը այսպես թե այնպես անցնում է, չէ՞, տարին շուտ անցնում, գալիս է մի պահ, որ մտածում ենք, վայ, այսօր է նորն էր, որ մի տարի անցավ, ոնց անցավ։ Հիմա պատկերացրեք մի քանի տարի ձեր կյանքից դուք նվիրում եք ձեր բիզնեսը ստեղծելուն, ձեր пассив եկամուտը ստեղծելուն, եւ արդեն կարող եք անգամ չաշխատել, շատ քիչ աշխատել եւ ունեք մշտական եկամուտ։ Պահանջում է համբերատարություն եւ նպատակասլացություն, բացի ցանկային բիզնեսը յուրաքանչյուր կողմ։ Այսօր Եթե դուք գործ եք հիմնում, ձեզանից պահանջելու է համբերատարություն եւ նպատակասլացություն։ Աղջիկներ ջան, ձեր ձայներին ուշադիր եղեք, լավ։ Հիմա տեսեք, ինչ հասկանանք, ինչպես ստեղծել пассив եկամուտ։ Հասկացանք, ինչ է пассив եկամուտը, հիմա դրա հարցը, թե ինչպես կարելի է ստեղծել։ Առաջինը, մեր թիմը պետք է կարողանա կրկնօրինակել մեզ եւ մեր գործողությունները։ Հիշեցինք դուպլիկացիան, այսինքն կրկնօրինակում, ոնց ակտիվ աշխատում եք դուք, ինչ նյութերով դուք աշխատում եք, ինչ տարբերակով դուք աշխատում եք, ձեր թիմը պետք է հավասար կրկնօրինակի ձեզ։ Իհարկե դրա համար պետք է դուք այնպիսի գործողություններով աշխատեք, հեշտ, մատչելի, որ ձեր թիմը կարողանա ձեզ կրկնօրինակի չվախենալ, ինչ որ դժվարություններ չպատկերացնել։ Առաջի կետը սա է, որ մենք պետք է հասկանանք, որ առաջ անցնելու համար ցանցային բիզնեսում պետք է հասնել նրան, որ մեր թիմը սկսի կրկնօրինակել մեզ։ Երկրորդ կետը՝ ցույց տանք նրանց մեր աշխատելու ոճը։ Մենք ոնց աշխատում ենք։ Այստեղ լավ։ Ձայնագրվում աղջիկներ ջան, բայց փորձեք տեղում կարգավորել։ Երկրորդ կետը՝ ցույց տանք նրանց մեր աշխատելու ոճը, ոնց ենք մենք աշխատում։ Ոնց ենք արդյունքի հասնում։ Ինչ ենթադրենք մենք ունենում ենք օրական 1, 2, 3 նորեկ։ Ոնց ենք անում, որ ստացվում է մեզ մոտ օրական 2, 3 նորեկ։ Այդ աշխատանքի ոճը պետք է մեր թիմակիցների յուրաքանչյուրը իմանա։ Սա երկրորդ կարևոր կետը, օգնենք իրենց նորեկներին ընտելանալ գործի բնույթին։ Եթե մենք ունենք թիմակիցներ, բնականաբար ոչ միայն նրանց ենք օգնում, նաև օգնում ենք արդեն իրենց հերթին, իրենց թիմակիցներին, չէ՞, որ նրանք էլ արդեն համարվում են եւս մեր ցանցը, կապցունի նրանք, որ գծում են, որ երրորդ ճյուղում են, բացարձակ կապցունի, նրանք մեր անվանտակ են, մեր գործընկերներն են, մեր թիմում են, յուրաքանչյուրին, եթե իհարկե, նրանցից շատերը ակտիվ են, միայն ակտիվ, խելացի, հաճ զգտող մարդկանց պետք է օգնել։ Հիշենք դատարկնավերին, որ պետք է թիմից իրավ ոչ մի դատարկնավի վրա կենտրոնանալ։ Չորրորդ կետը, օգնությունը ցուցաբերենք չափի մեջ եւ չթողնենք, որ նրանք անթադ մեզանից կարճած լինեն։ Աղջիկներ, այս կետին մեծ ուշադրություն դարձրեք։ Հիմա բացատրեմ ինչի համար։ Դուք իհարկե բոլորին հավասար օգնում եք, իհարկե մեր գործնա յուրաքանչյուրին օգնել, առաջ տանել, դրամադրել նյութեր, ինչ որ գործին վերաբերող տեքստեր, նյութեր եւ այլն, բայց պետք է գա ժամանակ, որ ձեր սովորածը նրանք անցնեն կիրառելու, եւ գա ժամանակ, որ ինքնուրույն աշխատեն։ Եթե անգամ դուք մի քանի օրինակ, ինչ որ գործի մի քանի օրինակ եք ուղարկել, պետք է նրանք արդեն հասկանան, որ եթե օրինակ ունեն իրենց ձեռքի տակ, պետք է իրենք էլ մի քանի օրինակներ իրենցից մտածեն, իրենցից ինչ որ նոր օրինակներ ասեն, հա, ներկայացնեն։ Այսինքն պետք չի ցանցից այնպես անել, որ ձեզանից անընդհատ բախում ունենան։
Ստացվի արդեն, որ դուք եք անընդհատ աշխատում այդ ցանցի հետ։ Իսկ մեր նպատակն է, մարկովկայի նպատակն է, մեր բիզնեսի աշխատելաոճի նպատակն է ստեղծել ակտիվ լիդերներ, ակտիվ նպատակասլաց մարդիկ, որոնք աշխատեն մեր նման։ Էլի վերադարձան կրկնօրինակմանը։ Որպեսի համ դուք հեշտ աշխատեք, համ դուք չդժվարանաք, համ գործը լինի հաճելի։ Շարունակենք։ Կատարելով հետևյալ քայլերը, նրանք շուտով կկարողանան ինքնուրույն աշխատել եւ հասնել դրական արդյունքների։ Այսինքն մենք հասկացանք այն բոլոր քայլերը, որ օգնում է ստեղծել пассив եկամուտ, եւ այդ բոլորը միասին հասցնում են մեզ նրանք, որ մենք ունենանք մեծ արդյունքներ։ Երբ մեր խումբը սկսի ինքնուրույն գործել, մենք կհասնենք пассив եկամուտների։ Այսինքն արդեն մեր խումբը կատարելով այն, ինչ մենք ենք իրենց սովորեցրել, նույնպես դգտում են пассив եկամուտներին։ Եվ գալիս է մի ժամանակ, երբ մենք արդեն ստանում ենք կայուն եկամուտներ առանց աշխատելու, քանի որ ստեղծել ենք նորթագործ ընկերական ցանց առանց մի լոմա ներդնելու։ Հասանք նրան, որ մենք հասկացանք ինչ է пассив եկամուտ իրանից ներկայացնում, հասանք նրան, որ մենք ունեցանք հզոր թիմ, որ մեր հետ աշխատում է հավասար, եւ մենք ավտոմատ կերպով աճում ենք, եթե աճում է մեր թիմը բիզնեսում, մեր ցանցն աճում ենք նաեւ մենք։ Եվ այս գնորդագործ ընկերական ցանցի վրա ուշադրություն դարձրեք, այսինքն մենք ստեղծում ենք գնորդագործ ընկերական ցանց եւ ունենք այդ ցանցի ապրանքաշրջանառությունից եկամուտներ։ Եվս մեկ անգամ շեշտեմ, մենք մեր եկամուտը այս ցանցի ապրանքաշրջանառությունից է եւ ոչ թե վաճառքից։ Այսինքն пассив եկամուտը բարձր եկամուտներ եւ նայներ, երբ որ մենք աշխատեցինք, ստեղծեցինք մեր пассив եկամուտը եւ եկավ ժամանակ, որ դա մեզ տվեց մեծ եկամուտներ եւ կայուն աշխատանք։ Աղջիկներ ջան, ձեր մոտ եթե կապը վատ է, դուք եկեք միացեք։ Ձայներին ուշադրություն դարձրեք, դուրս եկեք, նորից միացեք։ Մենք իհարկե ձայնագրում ենք, բայց շատ լավ կլինի, որ դուք տեղում մասնակցեք, փորձեք ներկա պահին կապը ակտիվացնել։ Անցնենք առաջ։ Եկանք ռեկրուտինգ թեմային, մեր գլխավոր թեմային։ Հիմա հասկանանք ինչ է ռեկրուտինգը, ինչպես է ճիշտ եւ ինչպեսի ռեկրուտինգ։ Հասկանանք մեր գործի հիմքը, մանրամասն։ Ռեկրուտինգը իրենից ներկայացնում է մի քանի բան ներկայացնել, ու սկսենք։ Ռեկրուտինգը իրենից ներկայացնում է հովանավորում, նոր գործընկերների ձեռք բերում, այսինքն մեր բիզնեսը ընդլայնվում է, աճում է այն ժամանակ, երբ որ մեզ ամեն կատալոգ ամեն օր միանում են նոր գործընկերներ։ Անհնար կլինի բիզնես առաջ տանելը, եթե մենք նույն ցանցով ենք, անընդհատ տեղում ենք։ Հիմա հասկանանք, ռեկրուտինգը, հովանավորումը իրենից ներկայացնում է երկու տարբերակ՝ սառը շուկա եւ տաք շուկա։ Նաեւ անձնական բրենդ։ Ռեկրուտինգի հիմքը, բիզնեսի հիմքը անձնական բրենդն է։ Հիմա տեսեք, խոսենք առաջինը տաք շուկայից։ Տաք շուկան, տաք շուկան կազմում են մեր ծանոթները։ Եկանք ամենակարևոր կետին, թե ինչի է պետք տաք շուկայի հետ աշխատել, մեր ծանոթների հետ աշխատել։ Եթե մենք սկսում ենք բիզնես, բնականաբար մեր ծանոթներին պետք է ընդգրկենք ինչի համար։ Որովհետև մեր ծանոթների մեջ, բացի ծառը շուկայից, մենք նաև մեր ծանոթների մեջ կարալին են խելացի մարդիկ, ակտիվ նպատակասլաց մարդիկ, որոնք նույնպես մեզ կօգնեն մեր բիզնեսը առաջ տանել։ Դա համ եւ նաեւ տաք շուկայի հետ աշխատելը հեշտ է նոր սկսնակների համար։ Ինչի համար, որովհետև ձեր մոտ արդեն աշխատանքը շփումը լինում ավելի անմիջական, եւ տաք շուկայի վրա արդեն հիմք եք ձեր ծերում։ Հիմա տեսեք, պետք է նույնպես աշխատել համակարգված, այսինքն առաջին հերթին կազմում ենք համակարգ ցուցակ։ Երկրորդ ապահովում ենք քանակ, ցուցակի մեջ իհարկե ներառում ենք այն մարդկանց անունները, որոնք ցանկանում ենք իրենց տեսնել մեր բիզնեսում, գիտենք, որ իրենք ակտիվ մարդ են, նպատակասլաց մարդ են եւ իրենց ներառում ենք մեր ցուցակի մեջ։ Քանակը պետք է հասկանանք, ի՞նչ է քանակը, տեսեք։ Մենք պետք է ապահովենք ցուցակից այնքան քանակ, որ գոնե
100%-ից, մեր կազմակերպչի 100%-ից 60-70-ը գոնե գրանցվեն, գոնե։ Հովանավորների հետ խիստ աշխատանք, տեսեք, պետքա պլանավորված աշխատել եւ մեր նաստավնիկների հետ աշխատել, չէ՞, հիմնականում սկսնակների հետ օգնում են նաստավնիկները, զանգեր, ինչ որ օգնել, նյութեր տրամադրել, իրենք աշխատում են, մինչեւ դուք ունի մեջ ընկնեք, այսինքն պետքա պլանավորված աշխատանք։ 4-րդ կետը հստակ դիալոգների սցենար, այսինքն մենք կազմում ենք դիալոգներ, կազմում ենք սցենարներ, եթե հրավիրեցին այսքան մարդ, այսքան եկան, ինչ գործողություններ պետք է անենք այդքան մարդու հետ, ինչ նյութեր պետք է ուղարկենք իրանց, այդ բոլորը պետք է ունենար սցենարով, ֆայլերով դասավորված, իհարկե դրանք տրամադրում ենք։ Հաջորդը, հիմա տեսեք, ինչպես կազմել ծանոթների ցուցակ, ինչպես աշխատել տաք շուկայի հետ։ Նախ կազմում ենք աղյուսակ, բաժանում ենք 3 մասի, առաջին մասում գնում ենք անուն, երկրորդ մասում հեռախոսահամար, երրորդ մասում թե ով է նա մեզ համար։ Անունի տեղը, հեռախոսահամարի տեղը, ով է, այս 3 կարևոր կետերն են, որ մենք զանգերս ներկայանանք, իմանանք ինքը ով է, ձեր բարեկամն է, հարազատն է եւ այլն։ Տեղեք պահել մարդու, որ դուք ցանկանում եք նրա հետ համագործակցել, համար փոխանցել հովանավորին։ Տեսեք, նախ իհարկե ես բոլորին տրամադրում եմ, ովքեր դեռ չեն անցել ռեկրուտինգին, սեմինարից հետո կտրամադրեմ։ Կա հատուկ տեքստ, կա հատուկ հոսելաձև, որ մենք զանգում ենք մեր ծանոթին եւ ներկայանում։ Այսինքն, դա բիզնեսի տարբերական մարքեթինգային քայլ է, որ նույն գործը երկու հոգով կարող են մի մարդու բացատրել, մեկը բացատրի։ Չուզի, չհամաձայնվի, մյուսը բացատրի, շատ հանգիստ այդ մարդը գնա իր թիմ։ Տարբերությունը որն է, ներկայանալու ձևն է, խոսելու, ներկայացնելու ձևն է, թե դուք ոնց եք գործը բացատրում այդ մարդուն։ Եվ եթե նա համաձայնվում է, դրանից հետո ձեր ցուցակի մեջ ներառում եք նախ առաջին հերթին կազմում եք ցուցակ, ում եք ցանկանում առաջարկանել, երկրորդ ցուցակում արդեն ներառում եք այն մարդկանց անունները, ովքեր համաձայնվել են ձեր զանգից հետո, եւ փոխանցում եք ձեր նախտավնիկին, ձեր հովանավորին։ Տաք շուկայից հասկանալի էր ամեն ինչ։ Գրեք, եթե հասկանալի էր, եթե հարցեր չունեք։ Հասկացաք, ոնց է պետք աշխատել տաք շուկայի հետ, ռեկրուտինգի առաջին կետի հետ, առաջին գլխավոր մասի հետ, առաջինը տաք շուկան է, տաք շուկայի հետ պետք աշխատեն բոլորը, թեկուզ քիչ չափով, թեկուզ այնքան ծանոթ, որ դուք եք ցանկանում ներառել, բայց պետք է փորձել, անպայման պետք է փորձել, եթե նորեկը, եթե սկսնակը չցանկացավ տաք շուկայի հետ աշխատել, գոնե 2-3 ծանոթ էլ ինքը չներառեց իր ցուցակի մեջ, արդեն ինքը նաև կվախենա սառը շուկայի հետ աշխատանքի հետ կապված, որովհետև պետք է այստեղ նաև ռիսկ ունենա, հանգիստ աշխատեք առանց ինչ-որ բանից նեղվելու։ Հիմա անցանք սառը շուկային։ Սառը շուկան կազմում են մեր անծանոթները, այսինքն ինտերնետային աշխատանքն է սառը շուկանում, այն հարթակն է սառը շուկան։ Սառը շուկայի առավելությունները դրանք, այսինքն մենք ցանկացած երկրից, մարզից, քաղաքից կարող ենք մեր բիզնես հրավիրել մարդկանց, որոնք համարվում են մեր համար սառը շուկա։ Ինչի սառը, որովհետև մենք նրանց չենք ճանաչում, իրենք մեզ չեն ճանաչում, մեր նոր պետք է ստեղծվի ծանոթություն, բայց ասեմ ձեզ, սառը շուկայից լինում են մարդիկ, որ գալիս են, սկսում են շփվել, աշխատել, եւ նրանք դառնում են արդեն տաք շուկա, ավելի մտերիմ, ավելի լավ է աշխատում։ Հիմա տեսեք, եւս սառը շուկայում, ոնց տաք շուկայում, պետք է աշխատել պլանավորված, այսինքն մեր ցանկացած գործում պլանավորումը ֆիքսեք, պլանավորումը հիշեք, ու ամենակարևոր առաջնային կետն է պլանավորումը։ Աղջիկներն արձագանքեցին։ Առաջի կետը՝ դիալոգներ online։ Հիմա պետք է հասկանալ, կազմել սցենար, թե դուք online երբ եք աշխատելու, որ ժամին եք աշխատելու։ Իհարկե մենք ունենք ռեկրուտինգի սառը շուկայում ժամեր, իհարկե դրանք էլ կտրամադրենք։ Պետք է ունենաք սցենար։ Երկրորդը, առաջարկ առանց շաբլոնի, շատ կարևոր կետ։
Իհարկե դուք կարող եք փոքրիկ թեթև շաբլոններով որ նմանա ներկայանալու, որ դուք եք ներկապահին դնում մարդը չի ցնում, որ դուք միանգամից սենց իրան ուղարկեցիք պատրաստի տեքստ։ Այսինքն մարդը դա սենց վերաբերվում է ռոբոտին, վերաբերվում է ինչ-որ պարտականության, որ դուք իր հետ շփվում եք շաբլոնով, ինչ-որ երկար տեքստերով, ինչ-որ գրված, հա բարև ձեզ, ես այսինչ ես ինչն եմ, ու տենց երկար տակ այնպիսի անհասկանալի բաներ, ու իհարկե կարող է ձեր շաբլոնի մեջ լինել բարև ձեզ, ներկայանալ, թե դուք ով եք, ինչով եք զբաղվում, ձեր առաջարկը, բայց պետք չի միանգամից այդ ներկայանալու առաջարկանելու մեջ լինի ինչ-որ գործի բացատրում եւ այլն, պետք է հասնեք նրան, որ մարդը ձեր հետ կապ հաստատի։ Երրորդ կետը՝ անհատական մոտեցում, մեր շատ կարևոր առաջնային կետերից, պետք է հասկանաք յուրաքանչյուր մարդու բնավորություն, յուրաքանչյուր մարդ այդ պահին ինչ է մտածում, պետք է զգաք, ինքը ձեր առաջարկից վաճառք հասկացավ, թե չէ, պետք է հասկանաք ինքը լուրջ մարդ է, թե չէ, այսինքն իրենց պատասխաններից դուք ներկա պահին զգաք, իրենք ձեզ լուրջ են վերաբերվում, թե ոչ։ Զանգեր, այսինքն մենք ունեցանք աշխատանք Սառաշուկայի հետ, նոր ծանոթություններ, նոր մարդիկ, բնականաբար իրենցից վերցնում ենք համարներ, կամ մենք, կամ մեր նաստավնիկներին ենք փոխանցում, որպեսզի զանգենք, կապնենք ավելի մանրամասն, բացատրենք աշխատանքը, ու ասեն ձեզ, գրել է այդքան չի օգնի, այդքան զանգը։ Մարդ, երբ որ դուք զանգում եք մարդուն գործ ներկայացնելու, ինքը սկսում է վստահել ձեզ, ավելի լուրջ է մոտենում աշխատանքին, չէ՞։ Նույն բանը դուք կարող դրելով բացատրեք մարդուն, ուղղակի գրվեք, ինքը ձեր ձայնը չի լսի, ձայնի ինտոնացիայից էլ անգամ հասկանում է մարդու լուրջությունը, այդ մարդու աշխատանքի հետագայում ոնց կաշխատի։ Զանգերը շատ կարևոր է։ Հիմա տեսեք, ինչպես պետք է աշխատել Սառաշուկայի հետ։ Ես զանգեր թողնում եմ մնացածին։ Ահա։ Ինչպես աշխատել Սառաշուկայի հետ։ Հասկացանք ինչ է Սառաշուկան։ Հիմա հասկանանք կետերով անհատական։ Առաջին՝ ունենալ մեկ կամ ավել Facebook-յան էջեր կամ այլ սոցկայք։ Եթե մենք աշխատում ենք on-line, եթե մենք աշխատում ենք ինտերնետային հարթակում, մեզ ինչ է պետք առաջին հերթին Edge։ Կլինի Facebook, կլինի Instagram, Contact, Adnaklassni, ինչ սոցկայքից որ դուք hashtag օգտվում, որ սոցկայքը որ ձեզ հարմար է, դուք լավ եք զգում այդ Edge-ում, այդ կայքում ձեզ, աշխատեք դրանով, պարտադիր պայման չկա։ Ես հիմնականում խորհուրդ կտամ Facebook-ը ամենաառաջնայինը։ Facebook-ը պետք է ունենաք ամենաառաջնայինը, մնացածը հետո դուք ինչ սոցիալ կընտրեք երկրորդական աշխատանքի համար, դուք որոշեք։ Facebook-ի լրջությունը, Facebook-ի մասը, Facebook-ի առավելությունները շատ-շատ են։ Եվ մի բան ասեմ, էջերի հետ կապված, Facebook-ը երբեք ձեզ շուտ բլոկ չի անում, ձեզ արգելափակումներ չի անում Facebook-ը։ Facebook-ի հետ աշխատելը շատ է հեշտացնում։ Երկրորդը, էջերով միանալ ամենաակտիվ գրուպաների։ Աղջիկներ, ձեր մոտ նշումներ արեք, բոլորդ ունեցեք դեպրեր, եւ այս կետերը իհարկե ձայնագրվում է, հետագայում կարող եք նստել ավելի հանգիստ լսել, բայց աշխատեք նշումներով աշխատել, գրառումներով։ Երկրորդ կետը, ունեցանք սոցկայք, ունեցանք Edge, որով պետք է աշխատենք, եւ հիմնականում Facebook-ի վրա հիմնվենք, պետք է ունենալ գրուպաներ, Facebook-ի գրուպաներ, որտեղ մարդիկ ավելի շատ են, քան թե դուք նույն հայտարարությունը ընդդրեք կտեղադրեք ձեր Edge-ում, մտենան մենակ ձեր ընկերները, ովքեր կան ձեր դրուկների ցանկում։ Բայց մենք պետք է աշխատենք այնպիսի Edge-երով, այնպիսի տեղով, որ մեզ շատ մարդ նայի, մեր հայտարարություններին մեզ շատ մարդ հետևի։ Դրանք գրուպաներն են։ Facebook-յան գրուպաները, օրինակներ բերեմ, մայրիկներ, ժամանց, ուրախ ժամանց, հետաքրքիր նյութեր, հովազ, հայտարարություններ, դուք երբ որ մտնում եք մի մանրամասն հասան, դուք երբ որ մտնում եք ինչ-որ մարդու post տալու, գտնելու, բերում են նաև մարդիկ եւ գրուպաներ։ Պետք է ընտրեն գրուպաներ ու ցանկացած անուն, բերում են գրուպայում, բերում են դրան համապատասխան գրուպա։ Ընտրել աուդիտորիա, ում հետ ցանկանում եք համագործակցել, մայրիկների ակումբ
Եվ այլն, եւ այլն։ Այսինքն ռուբայից մենք կարող ենք ընտրենք այն մասը, որ մենք ցանկանում ենք տվյալ մարդկանց հետ աշխատել։ Մայրիկների հետ ենք ցանկանում աշխատել։ Մտնում ենք ռուբայում, գրում ենք անվան փոխարեն մայրիկներ, մայրիկներին վերաբերող թեմաներ ու վերում է շատ ռուբաներ, որ մայրիկներ են աշխատում։ Եվս մի կարևոր կետ, աշխատեք այնպիսի գրուպաների միանալ, որ գոնե 500-600-ից ավելի մարդիկ կան այդ գրուպայի միացած։ 200-300-ը ձեզ ոչ մի օգուտ չի տա։ Չորրորդ կետը՝ տեղադրել հայտարարություններ օրական 100-150 հատ։ Մենք աշխատում ենք ինտերնետային հարթակում հայտարարություններով, գովազդով։ Ցանկացած ֆիրմա, եթե անում է գովազդ, ինչ որ կերպ պետք է հայտարարություն տեղադրի ներկայացնել, աշխատում ենք հայտարարություններով։ Հայտարարությունները չեն լինում մշտական, ինչ որ շաբլոն հայտարարություններ, որ գծված է Google-ում, ինտերնետում, ինչ որ աշխատանք մամաների համար, որ ազատ գրաֆիկով, չէ, հայտարարությունը պետք է լինի ընտրված, հայտարարությունների մենք օրինակներ դրամադրում ենք Սիրանոշտեր։ Անընդհատ հայտարարություններ գցում ա, սիրում սարքած, սիրում տեսքով, հայտարարությունը պետք ա լինի գրավով եւ լուրջ։ Ուղարկել անձնական 50-ից 100 հատ ընկերության հայտ օրական, այսինքն եթե մենք աշխատում ենք Edge-ով, մենք պետք ա նաեւ ունենանք ընկերներ, ընկերների մեծ ցանկ։ Facebook-ը թույլ ա տալիս մինչեւ 5000 հոգի ընկերներ ունենալ, 3-ից 5000, եթե չեմ սխալվում։ Այսինքն մենք պետք է օրական գոնե 50-ից 100 հատ ընկերների ցանկ ունենանք, ավելացնենք ընկերներ։ Իհարկե լինում են, ինչի՞ է այս թվերը գրված, ասեմ, որովհետև 50-ից 100, որովհետև լինում են մարդիկ, որ չեն ընդունում, լինում են մարդկանց էջեր, որ ակտիվ չեն, կամ ընթացքում դնդվում են, դրա համար պետք է այս քանակը պահել, որ գոնե նրանցից 20-30-40-ը օրական մեզ միանան, եւ իհարկե մենք բացի քանակից նաև ընտրում ենք որակ։ Մենք ընտրում ենք այն մարդկանց, ովքեր ուզում ենք մեզ հետևեն, մեզ նայեն։ Մտնում ենք էջերը, հասկանում ենք տվյալ մարդու էջը ակտիվ է, թե չէ։ Ասենք ոնց կարաք հասկանաք այդ էջին դրոկ տակ, թե չէ, մտնում եք, տեսնում եք, եթե ինքը վերջին առաջին, վերջին 1-2 օրի ընթացքում պոստակցել, ինչ որ նյութ է տեղադրել ակտիվ է, նոր ընկերության հայտ են ուղարկում այդ մարդը, որովհետև կարաք դուք ինչ որ ընկերության հայտ ուղարկեք, բայց ինքը տենց էլ չընդունի, կամ գրեք նույնի նամակներն է։ Ուղարկել անձնական նամակներ օրական 100 հատ միայն ընկերության հայտ ընդունած մարդկանց։ Այսինքն նույն կետին անդրադարձանք, որ եթե մենք նաև անձնական նամակներով ենք աշխատում, ովա գրել հարց, աղջիկներ ջան, Հանայդան, Դիանա ջան, իսկ առանց ընկերության հայտ ուղարկելու մենք չենք կարող անձնական նամակով գրել։ Անահիտ ջան, կարակ, բայց ես տարբերությունը ասեմ, երբ որ մենք ընկերության հայտ ենք ուղարկում մարդուն, ինքը միանգամից տեսնում է, ու նա երբ որ ընդունում է դրուգը հայտը, նամակը միանգամից բաց տեսքով է գնում։ Իսկ եթե այդ մարդը ձեր դրուգներում չկա, դուք նամակ եք ուղարկում իրան, գնում ենք նա փակ նամակ, ու այդ մարդը, եթե փակ նամակներին ուշադրություն դարձնող մարդ է, կամ 1-2 օր մեկ մտնում ստուգում, կարա ինքը ձեզ պատասխանի։ Բայց եթե մարդը պասիվ է, չգիտել անգամ փակ նամակի տեղը, ինքը չի էլ տեսնի ձեր գրած նամակը, ձեր առաջարկը չի տեսնի տենց էլ։ Եվ երկրորդ մի բան եմ ասեմ, շատ-շատ դեպքերում լինում է, որ դուք մարդուն դրուգ եք տալիս, հայտ եք ուղարկում, ինքը տվյալ պահին ձեզ մերժում է, բայց ինքը մնում է ձեր դրուգների ցանկում։ Երբեք ես ինքն փորձից էլ ասեմ, երբեք չեմ տեսել, որ ինքը մերժի, բայց հետ դառնա ջնջի դրուգը, չէ, այդպես բան հաստատ չի լինի, ու հետագայում, երբ որ ինքը ձեր տեսնում է ձեր պոստերը, ձեր աշխատանքը, ձեր նյութերը, ավտոմատ կերպով սկսում է հետաքրքրվել։ Ու բացի այդ էլ ձեռքի հետ կարելի ասել նոր ընկերների ցանկ եք հավաքում, էլի ավելացնում եք հայտարարություն եք առաջարկեք անում, եւ ձեր ընկերների ցանկն է շատ անում, այդ փակնամակների վրա շատ ուշադրություն դարձրեք։ Հիմա տեսեք, ինչից սկսել աշխատանքը, առաջին կետ՝ հասկանալ, որտեղից գտնել մարդկանց, որտեղից ենք ուզում մարդ գտնել։ Տակ շուկա, սառը շուկա, օնլայն հարթակ, գրուպա, ցուցակ, ընկերների ցուցակ, տեղ,
Այսինքն պետք է հասկանանք, ահա, այո, համաձայն եմ, մի ոպե կներեք, այո, համաձայն եմ իմ հարցի լիովին։ Փակ նամակների շատ ուշադրություն դարձրեք ու շատ կարևոր կետ է։ Հասկանում ենք մեր գրոպաները, հասկանում ենք, ինչ տիպի մարդկանց հետ ենք ուզում աշխատել, միանում ենք գրոպաների և սկսում ենք աշխատել։ Հստակ համակարգ։ Պետք է ունենանք հստակ պլան։ Առանց պլանի ոչ մի աշխատանք, ոչ մի պլան չի կարա իրագործվի։ Պետք է ունենաք, եթե ունեք պլան, այսքան բան անել, դրան համապատասխան մանր պլաններ պետք է ունենաք, թե ոնց անեք, որ հասնեք դրան։ Նույնը ցանկացած այլ գործում, այս բիզնեսի մեջ։ Չցրվեք։ Եթե դուք պլանավորել եք աշխատանք, պետք չի ինչ որ կողքից խանգարող բաներ ձեզ ցրեն, ձեզ ինչ որ շեղեն աշխատանքից, պետք է լուրջ կենտրոնանալ գործի վրա։ Ճանապարհի կեսից կամ չառնել։ Երեք կանեն մեր սեմինարին էլի բացատրում էր, եթե մենք ճանապարհի կեսից կանգ առնենք, մեր հետ ինչ կդարվի։ Եթե մասնակցել եք, կհիշեք։ Մենք նաև ունենք ձայնագրություն։ Եթե մենք աշխատանք ենք սկսել, մեծ պլան ենք գրել, մեծ նպատակներ ենք գրել, առաջ ենք շարժվում, եկել ճանապարհի կեսից կանգնում ենք։ Էլի մեր մոտիվացիան պակասեց, մենք սառեցինք, մենք մոռացանք մեր գործողությունները, պետք է էլի վերհիշենք, էլի անցնենք առաջ։ Դրա համար այս կետերը շատ կարևոր են, մեծ ուշադրություն դարձրեք դրան։ Ժամանակ ամենակարևոր ակտիվը մեր համար, մենք բոլորս ունենք ժամանակ։ Մենք բոլորս ունենք հավասար ժամանակ, նայած թե մեզանից յուրաքանչյուրը ոնց է այդ ժամանակը օգտագործում։ Մի բան էլ ասեմ, անցնենք տեքստին, սլայդին։ Տեսեք, նույն շատ-շատ ապատահում ինձ, որ մարդիկ ասում են, մենք այսքան աշխատում ենք, մենք այսքան անում ենք, բայց ինչի՞ մեր մոտ արդյունք չկա։ Ինչի՞ չկա, որովհետև իրենք այդ ժամանակը չեն տրամադրում լուրջ գործերի, կարևոր գործերի, կարևոր կետերի, դրա համար իրենց մոտ արդյունք չկա։ Դրան էլ ուշադրություն դարձրեք, պետք է ունենալ հստակ ժամանակ ռեկրուտինգի, թիմերին օգնելու և ուղղորդելու համար։ Իսկ ինչ վերաբերվում է ռեկրուտինգի ժամանակին, տեսեք, մենք աշխատում ենք ռեկրուտինգի հատուկ ժամերով։ Հիմնականում հիմնվում ենք առավոտյան շուտ և երեկոյան ուշ ժամերի 9-10-ից հետո։ Կասեք, ինչի համար, ես հարցինով պատասխանի, կասեք, ինչի ենք մենք ընտրել առավոտ շուտ ու երեկոյան ուշ ժամերը։ Ահա, գոհարը գրում է, Նելին գրում է։ Մինչ դուք գրեք, ես հասկանամ, ով ներկա չի, նորից զանգ թողեմ։ Քանի որ մարդիկ ավելի շատ են ակտիվ օնլայն, առավոտյան և երեկոյան շատ ակտիվ են։ Մի երկու պատասխանել լսենք, շարունակենք, հա՞։ Այդ ժամերին ավելի շատ են։ Հա, բոլորը հասկացաք, որ այդ ժամերին մարդիկ ակտիվ են, առավոտ շուտ բոլորը հիմնականում մտնում են, նայում են իրենց էջերը, ինչ կա, ինչ նորություններ կա, ու հենց դուք առավոտ շուտ եք հայտարարություն տեղադրում այդ մարդկանց աչքին, առաջինը ձեր հայտարարությունն է, կլինի գրոպա, կլինի ձեր ընկերների ցանկ։ Նույնը երեկոյան 9-ից հետո, 10-ից հետո, մինչև 12-ը, անգամ եթե շուտ չեք գնում, ժամը 12:30-ից 1-ը, այդ ժամերին տեղադրված հայտարարություններին արձագանքները շատ-շատ են։ Ռեկրուտինգ Facebook-ում ինչից սկսել։ Ունենալ Facebook-ի հիմա ամփոփենք, ունենալ Facebook-յան էջ, էջը պետք է լինի ձեր անունն ազգանունով, այսինքն եթե դուք ձեր էջի անունը գրեք, ինչ որ Կարինե Ֆաբերլիկ, աշխատանք Ֆաբերլիկում, աշխատանք ցանցային բիզնեսի հետ, նման էջերը երբեք չեն աշխատի աղջիկներ։ Դուք ներկայանում եք անձամբ, անձնական բրենդի մասին ասա խոսում։ Մարդը պետք է ձեզ ճանաչի, ոչ թե ֆիրմային, առաջին հերթին ինքը ձեր հետ է գալիս համագործակցության, ձեր հետ է գալիս աշխատանքի։ Առաջինը պետք է ձեզ ճանաչի,
Ու եթե դուք գրում եք ձեր անձնական առաջին հերթին վարտումը դստահություն առաջանում։ Հիմա տեսեք, էջում կարող են նշել ով եք դուք, ձեր մասին տեղեկություն, ինֆորմացիա գայանեի առաջին մեծանագությունը, գայանեի հոսքի ներսա վերաբերվում ձեր մասին շատ ինֆորմացիա։ Անձնական էջով կարող ենք չէ աշխատել։ Անձնական էջով կարող եք աշխատել, բայց եթե տեսեք, որ ձեր անձնական էջերը մի քիչ ձևափոխեք, որ դարձնեք ավելի գործնական։ Հիմնականում անձնական էջերում լինում են ինչ-որ ընտանեկան, շատ նկարներ, պետք է սկսեք կամաց-կամաց ձեր անձնական էջերը դարձնել գործնական, բայց մի առավելություն ասեմ անձնական էջով աշխատելու, որ ներկա պահին ինչ ընկերներ ունեք, ծանոթներ ձեր ընկերների ցանկում, իրենք սկսում են տեսնել ձեր աշխատանքը, ավտոմատ կերպով հետաքրքրվում են։ Այլ անձնական էջերով աշխատանքի առավելությունը, էջում պետք է լինեն որակյալ և գեղեցիկ նկարներ, աղջիկներ, ինչ-որ խավար նկարներ, ինչ-որ տխուր նկարներ, անձրևի մասին, աշնան մասին, տխուր նկարներ, վատ ինչ-որ նյութերով կիսվել, երբեք չպետք է լինի ձեր էջում, երբեք։ Երբ որ մարդը առաջին հերթին գալիս է ձեր հետ համագործակցության, մի հատ մտնում է։ Կարող է դուք դրա մասին չիմանաք, էլ ինքը ձեզ չասել, բայց մի հատ ինքը ձեզ ուսումնասիրում է, հասկանում է դուք ինչ մարդ եք։ Եթե ինքը մտավ, տեսավ ինչ որ նյութ կիսված, որ բացարձակ ձեր գործին չի վերաբերվում, ինչ որ խավար նկարակցած, որ ձեր դեմքն էլ չի երևում, հաստատ այդ դեպքում ինքը ձեր հետ չի աշխատի։ Այսինքն այս ինֆորմացիան բաժնին մեծ կարևորություն տվեք։ Հայտարարություններ, հասանք ռեկրուտինգի աշխատելու տարբերակին, հայտարարությունների գովազդին, ինչ հայտարարություններով ենք մենք աշխատում։ Ինչպես կազմել հայտարարություններ։ Հայտարարությունները եւս մեկ անգամ ասեմ, շաբլոն հայտարարություններ երբեք չենք օգտագործում։ Հայտարարություններ կազմելուց պետք է առաջին հերթին ուշադրություն դարձնել վերնագրին։ Եթե վերնագիրը լինի ձգող, մարդիկ կարդան մեր տեղադրած հայտարարությունն ամբողջովին։ Այսինքն այն ամենը հայտարարության սկիզբը, այն առաջի բառը, մարդոն գրավեց, ինքը կշարունակի ձեր հայտարարությունը, ինչքան էլ երկար լինի, թե կուս պարշ լինի, ինքը կշարունակի ձեր հայտարարությունը կարդալ, վերջացնել, ու եթե մինչև վերջ ձեր հայտարարությունը իրեն գերեց, հետաքրքրեց, միանգամից ինքը ձեզ կարձականքի։ Այս էլ խոսում է նրա մասին, որ մենք ոչ մեկի չենք համոզում, այսինքն մենք ներկայացնում ենք ճիշտ աշխատանքը, ինչպիսին պետք է լինի վերնագիրը։ Մենք ունենք հայտարարությունների տեսակներ, հիմա մի քանի օրինակ բերեմ ձեզ, ինչպիսի հայտարարություններ կարող են լինել, կարող եք կազմել, դուք վերնագրերին ուշադրություն դարձրեք, սրանք ուղղակի օրինակներ են։ Վերնագիրը կարող է լինել հեռանկարային օգուտ ցույց տվող, այսինքն համարդ եկավ, հայտարարություն արեց իր աչքին, միանգամից ինքը այդ առաջի վերնագրից, հայտարարության առաջի բառից հասկացավ, այդ իրան ինչ օգուտ է տալու, որ ինքը կարդա կամ դրանից հանկարծ հետաքրքրվի, ինչ օգուտ կունենա։ Ենթադրենք օրինակ, կորցրեք 8 կիլոգրամ 1 ամսում, չէ՞ մի քիչ այսպես բոլորին հետաքրքրում է, մեծամասնությանը հայկե մարդկանց, թեկուս անգամ ինչ-որ խնդիրներ չունենանք հաշի հետ, իրենց կհետաքրքրի մեկ ամսում ոնց կարելի է միանգամից 8 կիլոգրամ կորցնել։ Երկրորդը, կարող է լինել վախեցնող, սա էլ շատ լավ աշխատում, եթե դուք չկորցնեք ավելորդ քաշ, ձեր կբերեք տարատեսակ հիվանդություններ։ Տեսեք վախեցնող հայտարարության տեսակ, ու ինքը սկսում է կարդալ, հասկանալ, թե այդ ինչ հիվանդություն կարա լինի ավելորդ քաշի հետ կապված։ Կարող է լինել հարցականով, արդյոք դուք գիտեք ինչպես կառուցել բարենպաստ ապագա։ Տեսեք ինչ հետաքրքիր օրինակա։ Ապագային չեմ կարծում, կա տենց մարդ, որ իր ապագան իրան չի հետաքրքրում։ Կարող է լինել ինտրիգային, հետաքրքրություն մտցնող հայտարարություն, վերնագիր, ինչպես վաստակել $1000 եւ ավելի ընդամենը 4 ամսում։ Սա էլ հետաքրքրություն էր մտցնում հայտարարության մեջ, նույն վերնագրերով, աղջիկներ ջան, վերնագիր սպիտակով նշված վերնագրերով դուք կազմում եք արդեն անմիջապես մեր բիզնեսին վերաբերող հայտարարություններ։ Բառեր, հայտարարության մեջ գտնվող բառերը, հայտարարությունը կարա լինի սովորական ձեր բառերից կազմած, եւ այս բառերը կարող եք արդեն օգտագործել
կտեսնեք տարբերությունը։ Կան նաև հատուկ բառեր, որոնք ուշադրություն են գրավում։ Հասկանանք, որ բառերն են դրանք. ուշադրություն, բառալինի վերնագրի մեջ օգտագործվող, նոր, անվճար, անհավատալի, շոկային, օգուտ, ինչպես, միանգամից, հուսալի, շտապեք, խնայեք, դուք, փորձված։ Տեսեք, ենթադրենք անվճար ծառայություն վերաբերող, շոկային, ինչ-որ լուրջ թեմայով վերաբերող, հիանալի, հետաքրքրող, դուք, այսինքն դուք արդեն մարդուն անմիջապես դիմում եք, փորձված, փորձված տարբերակները բոլորին հետաքրքրում են, ասեմ։ Իմացեք, ստեղծեք, վերածեք, հենց հիմա, վաստակեք, գումար, հեշտ, արագ, շահավետ, բախտնիկ, արդյունք, հանրահայտ, անվտանգ, անվտանգ բառը տեսեք։ Այսինքն մարդ այսօր ձգտում է նրան, որ ինչ անի, հանկարծ իր մեջ ռիսկ, վտանգ չլինի։ Արդյունք, գաղտնիք, տեսեք, շահավետ, շահավետ բառը։ Այսօր բոլորը ինչ անեն, ձգտում են իրենց շահին։ Անհնար է մարդը մի գործ բռնի, ինչ որ մի գործ սկսի, ու հանկարծ իր շահին չնայի այդ գործում։ Չէ, ցանկացած կլինի բիզնես, կլինի սովորական աշխատանք։ Հիմա տեսեք ընդհանուր մեր հայտարարության ֆորմուլան։ Առաջինը՝ հետաքրքրություն, երկրորդը՝ խնդիր, երրորդը՝ լուծում, չորրորդը՝ գործողություն։ Առաջին բաժնում պետք է ավտոմատ կերպով հայտարարության մեջ հետաքրքրություն առաջացնել։ Երկրորդը՝ թքա դնեք այդ մարդու դիմաց խնդիր։ Այսօր մեկը գալիս է ինչ որ առողջական հարցեր լուծելու, մեկը գալիս է տուն գնելու, մեկը գալիս է մեքենա, մեկը ֆինանս, մեկը ինչ որ այլ խնդիր լուծելու, այդ խնդիրը պետք է տեսնի ինքը, որ իր խնդիրը տեսնի, դուք հետաքրքրված լինեք իր խնդրով, ինքը կգա ձեր մոտ։ Լուծում։ Խնդիրն առաջարկեցի, պետք է առաջարկեք նաև լուծում։ Երկրորդը՝ գործողություն։ Ինչ անել, որ այդ խնդիրը լուծվի ու ինչ գործողություն կատարել։ Հիմա տեսեք, արդեն կազմած պատրաստի հետաքրքրություն, խնդիր, լուծում, գործողություն։ Օրինակ, ինչպես վերադարձնել ձեր մաշկին երիտասարդություն, չէ՞, հետաքրքրություն առաջացրեց։ Չոր և կոշտ մաշկ, ներկացրեցինք խնդիր, մարդու մոտ գտնվող խնդիրը, ընդամենը 3 րոպե օրվա մեջ, և ձեր մաշկը կրկին կլինի նոր և երիտասարդ, լուծում։ Ինչ անել, որ մեր մաշկը լինի լավ երիտասարդ և գործողություն, իմացեք գաղտնիքը հենց հիմա։ Այսինքն մարդը այս հայտարարությունը կարդալուց երբեք չի կարա անտեսի։ Ինքը միանգամից կսկսի իմանալ, ինչ անի, ինչ գործողություն անի դրա համար, նույնը մեր բիզնեսում է։ Օրինակ ասեմ ձեզ, ինչ որ նույն ֆորմուլայը, օրինակ ասեմ, դուք մայրիկ եք, կամ դուք տնային տնտեսուհի եք, ցանկանում եք աշխատել առանց ձեր երեխաներից կտրվելով, ենթադրենք։ Աշխատանք, որը հարմար է ձեզ, և չորրորդ, իմացեք հենց հիմա, կամ կապնվեք ինձ հետ, որպեսզի իմանաք մանրամասները։ Այդպիսի հայտարարությունները շատ կարա կազմեք, մենք վերջացրեցինք, սա մեր ռեկրուտինգ թեման էր։ Ահա, հիմա գրեք ձեր կարծիքները, ձեր հարցերը, վերջացնենք։